Մեկ շաբաթ է չեք աշխատում եւ դեռ հայտնի չի երբ եք աշխատելու, ինչ կասեք, հա, որն է այսօր այստեղ հավաքվելու պահանջը ձեր։ Ժողովրդի պահանջն է, որովհետեւ տնօրենին մոտենում են, տնօրենը ոչինչ չի կարողանում պատասխանել։ Ժողովրդի պահանջն է, որովհետեւ բոլորը վարկերի մեջ են, պետք է աշխատեն, անպայման զավոդը պետք է բացվի, որովհետեւ առաջինը պետք է մտածել ժողովրդի մասին։ Ժողովուրդը շատ վատ վիճակում է, բոլորը բանկերում խնդիրներ ունեն, բոլորը մի հոգին երեք բերան է կերակրում։ Եւ այս անպայման պետք է այս հարցը բարձրացվի, որտեղ մեկ շաբաթ չենք աշխատում եւ պարզ չի ինչքան պետք է փակվի զավոդը։ Իմ խնդրանքն է, որպեսզի մեզ լսեն, ժողովրդին աջակցեն, ժողովուրդը ոչ մի բանում մեղավոր չի, պետք չի մուռը ժողովրդից հանել, պետք է ամեն ինչը շատ ավելի ցիվիլ անել, որովհետև հիմա ես խոսում եմ, շատ հուզվում եմ, որովհետև իմ համար բոլորը, սա իմ ընտանիքն է, ես բոլորի մասին մտածում եմ, բայց ոչինչ չեմ կարող անել։ Իսկ սա պետական ստատուսով պետք է այս հարցը լուծվի։ Խնդրում եմ, այս ամեն ինչը կարող եք ցույց տալ, որպեսզի բոլորը տեսնեն հեռուստացույցով, չգիտեմ, նայեն եւ հասկանան, որ 500 հոգի պլյուս 1500 հոգի սոված են թողնում, պարտքերի մեջ է ժողովրդին։ Խնդրում եմ, անձնականը գործնականի հետ մի խառնեք։